Իգ ես ինձ իրավասություն չունեմ պարգև ատրելու։ Բոլոր աշխատակիցներն են պարգև։ Այո։ Պարոն Բաբենց, Մամբեր Գրիգորյանի տարածքները վերաբերելու հարցը ինչ եղավ, վերջո ընդունեց պետությունը, ինչ փոփոխում է։ Ոչ, պետությունը ընդունելու դեպքում կառավարության որոշում կլինի եւ բնականաբար բոլորը։ Հա, դեր ասի փոփոխում։ Այսինքն ոչ միայն օրինականությունը կառավարությունը չի ստուգում, բայց առայժմ այդ գործընթացը կասեցված է, քանի որ դատախազությունը իր վերապահումներն է հայտնել։ Պարոն Բաբան, Արմեն Ավետիսյանի ընտանիքին պատկանող Golden Felis, Ավետիսյանի ընտանիքին պատկանող Golden Felis հյուրանոցի ճակատագիրն ինչ եղավ այս պահին, ով ատնօրինում տեղեկություններ կան, որ տնօրինում են իրենք առայժմ, դա նույնպես կառավարության որոշում կլինի, եթե Մենք նշում ենք, որ Սասուն Միքայելյանի որդին է ղեկավարում այդ հյուրանոցը։ Ձեզանից յուրաքանչյուրը այդ դեպքում կարող է ղեկավարել։ Հա, չի համապատասխան իրականում։ Իհարկե չի համապատասխան։ Պարոն Բաբայան, դուք ասում եք ապելի կաշխատավի գործընթացը, եթե այսպես միանգամից որոշում կայացվի վերցնելու այդ տարածքը, այլ ինչ որ Golden Palace-ի մասին եք ասում, չի հասկացա հարցը, ինչ որոշում կայացվի։ Այսինքն այն, որ իրենք ցանկանում են պետությանը նվիրաբերել, եթե որոշում կայացվի քաղաքական, որ ընդունում եք դա։ Առայժմ քննարկվում է ընթացակարգերը, որովհետև բավականին բարդ է, մեծ, շատ մեծ ծավալուն գույք է, եւ այդ գույքը նախ պետք է գույքագրվի, եւ պետք է գույքագրվելուց հետո նաեւ գնահատվի։ Որոշակի հարցեր կան, օրենսդրական նաեւ խնդիրներ, քանի որ Golden Palace-ը ՍՊ-ի է եւ ՍՊ-ը իր կապիտալի մի մասն է ընդամենը նվիրում, կոպում, այսպես ասած, այդտեղ որոշակի հարցեր կան, որ ՍՊ-ն հետագայում կարող է ՍՊ-ն պահանջել եւ հետ վերցնել։ Մի խոսքով այդ օրենսդրական հարցերի հետ կապված պետք է գտնել մեխանիզմները եւ քննարկվում են այդ մեխանիզմները, որպեսզի որևէ հետագան որևէ խնդիրներ չլինեն այդ ռիսկերի հետ։ Կառավարությունը պիտի դատախազություն Այո, քննարկվան, այո։ Բայց կներեք, բայց այդ տեխնիկական խնդիրները, այսպես շատ արագ լուծվող հարցեր չեն, այդուամենայնիվ երկար հացակալ կապ։ Քաղաքական որևէ մեր կամ մտահոգություններ, վերապահումներ չկան։ Ոչ, ոչ։ Պարոն Բաբայան, Մամբեր Գրիգորյանը եւս պատասխանել է այդ տարածքները նվիրաբերել պետությանը։ Ես այդ հարցին արդեն պատասխանեցի։ Դատախազությունը տալիս է եզրակացություն, որտեղ ուսումն էի դուք ասել, որ կառավարության եք դիմել կոնկրետ Արմեն Ավետիսյանի գործով ամենահավանականությամբ նաև դատախազությունը պիտի դիրքորոշում հայտնի։ Մենք ստանում ենք կառավարության հանձնարարականը եւ դիրքորոշումը, իսկ դատախազությունը ընդհանրապես հայտնում է արդեն կառավարությանը, ոչ մեզ ուղղակի։ Այս պահին դատախազություն ձեր տեղեկություններով չի հայտնել, թե ուղղակի տեղյակ չի կողմերին։ Ես արդեն ասեցի, որ այդ ուրեմն Մամվել Գրիգորյանի գույքերի հետ կապված առայժմ գործընթաց չկա։ Արմեն Ավետիսյանի դեպքում կար գործընթաց, դիմել է կառավարություն։ Ես արդեն ասեցի քիչ առաջ, մեխանիզմներն քննարկվում են, որովհետև կան որոշ ռիսկեր, ինչպես նաև բավականին ծավալուն գործընթաց է ընդհանրում արդեն սկսելուց հետո։ Իսկ ինչի գործընթաց չի սկսվում Ավետիսյանի դեպքում։ Նոր ասեցի արդեն։ Պարոն Բաբայան, մի ճշտում եք անել, Ազախկազորի Golden Palace հյուրանոցը արդյոք ուսումնասիրվել է, հնարավոր է ինչ-որ գրավադրված լինի բանկում կամ այլ ֆունկցիաներ ունենա, պարքեր ունենա, ուսումնասիրվել է թե չէ։ Առայժմ չենք ուսումնասիրել, բնականաբար դա այն ամենաառաջնային հարցերն են, որ պարզ պրիմիտիվ հարցերն են, որ իհարկե ուսումնասիրվել են։ Բայց քանի ամիս արդեն անցել է այդ ուսման։ Մենք առայժմ չենք սկսել գործընթացը, նկատի ունեմ դրա համար, թե չէ շատ ավելի շատ հարցեր կան, որ պետք է ճշգրտվեն եւ որ հետագայում ռիսկեր չլինեն։ Այսինքն չի բացառվում, որ վնասով աշխատող ինչ-որ հյուրանոց ցանկանան նվիրել պետությանը։ Այդ դեպքում պետության արձագանքը ինչ կլինի, կհրաժարվի թե։ Տեսականորեն չի բացառվում եւ բնականաբար այդ դեպքում պետքն կառավարությունն է որոշողը ինչպես վարվել, բայց հիմա հասկանում ենք, որ տեսականը տեսական, բայց պրակտիկայում դա այդպես չի։